Ես ամենաշատը կուզեի, որ դու երջանկացնեիր Անահիտին։ Ու քո երջանկությունը Անահիտի հետ կառուցեիր։ Բայց միտեղ դու ես սիրում, միտեղ քեզ են սիրում։ Ինձ քո ծնողներն էին կասկածում։ Դու էիր կասկածել։ Այն օրը, որ եկաց ու տատիկս ասաց, որ զանգել ես, ասել ես, որ մոռանամ ամեն ինչ, որ մոռանամ քեզ։ Ես ոչ մեկի չեմ զանգել, Լուիզ։ Ինչի ես եկել, Միրո։ Ես քեզ հետ խոսելու բան ունեմ։ Ինձ նայ, ասում եմ։ Ես մինչև այստեղ գալս վստահ չէի, որ դու ինչ-որ բան գիտես, իսկ հիմա վստահ եմ։ Ինձ ասա, որտեղ երեխես։ Ինչի մինչև հիմա ինձ բան չես ասել։ Ես մենքա չեմ դրալ, մինչև չիմանամ, մինչև մեր։ Հա՞։ Ծաղիկներ ձյանտակ։ Միանգամից երկու սերիա։ Վաղը Armenia Premium-ի եթերում։